Նախորդող 1-2 շաբաթը կարող ենք համարել առանձնահատուկ, կարող ենք պարզապես լուրջ ուշադրություն չդարձնել դրա վրա։ Ինչի մասին է խոսքը։ Նախ զինվորական ծառայության մասին օրենքը, որ ընդունվեց ազգային ժողովում, երիտասարդների մոտեցումը, բուրըն մոտեցումը, որի մեջ սկզբունքորեն կար ընդամենը 1 հարց։ Ինձ բանակ մի տարեք։ Ցանկալի կլիներ, որ երիտասարդները, ուսանողները, այսպես ասած, հարց բարձրացնեին։ Հարց բարձրացնեին, թե ինչու եք երկիրը այս վիճակին հասցրել, որ ընդամենը մեր 100-ի կարիքն ունեք։ Ուսանողները կարող են ավելի գլոբալ հարցեր բարձրացնել։ Կարող էին, ես ևս մեկ անգամ հիշեցնեմ, հարց բարձրացնել, որ այսօր սահմանում զոհված երիտասարդը ստանում է, նրա ընտանիքը ստանում է կոպեկներ, իսկ մարդկանց դատապարտած հանիրավի շատ հաճախ ապօրինի դատեր ու ուրեմն օրենքներ խախտած շատ դատավորներ ու դատախազներ այսօրվա նրանց թոշակը սկսում է 400-500 հազար դրամից։ Եվ այսպիսի շատ հարցեր, որ պատիվ կբերեր ցանկացած երկրի ուսանողության, և հակառակը չհայտնվեցին մարդիկ, ովքեր կփորձեին աջակցել ուսանողներին։ Խոսքս քաղաքական ուժերի մասին է, խոսքս այն ուժերի մասին է, ովքեր ունեն նաև հնարավորություններ։ Ընդհակառակը, մի տեսակ այսպիսի միտում էր զգացվում, այս սա, որ ուսանողները սկսեն, մենք էլ կսկսենք։ Ցավալի իրականություն ունենք, բայց ունենք այն, ինչ ունենք, ինչպես իմ ընկեր Աշոտ Հախինյանն էր նենգափոխել, բարոյ Սևակին ասում էր, մենք քիչ ենք, բայց մեզ էսել է շատ։ Հիմա գանք շաբաթվա զարմանքին կամ իրականությանը։ Ծառուկյան դաշինքը հարցակում սկսեց կառավարության վրա։ Ուրեմն քաղաքական հատուկ վերլուծություններ պետք չէ անել, որպեսզի հասկանանք, թե ինչ է կատարվում։ Հիշում եք, ժամանակին հրազդան տոնավաճառի հարցը պետք է լուծել, եւ պարզվեց, որ տոնավաճառի աշխատողները կարող են ուրեմն իրենց գործունեությունը շարունակել առինչ մոլում։ Առինչ մոլն ավելի նպաստելի, նպաստավոր պայմաններ առաջարկեց, և մարդիկ սկսեցին աշխատել։ Եվ երբ պարզվեց, որ հարկային մարմինները ստուգումներ սկսեցին առինչ մոլում, հանկարծ մի կախարդական փայտիկով, իսկ կախարդական փայտիկը կոնկրետ Բարգավաճ Հայաստանի դեպքում Գագիկ Ծառուկյանի ձեռքին է, ուրեմն հանձնարվեց, և բոլորը հարցակվեցին ու սկսեցին մատնացույց անել բոլոր այն բացերը, որ կան։ Կառավարությունը մեկ պատասխան տվեց, դե ասաց, եկեք հաշվենք, ասենք, թե այդ նույն Փեթակում կամ Սուրմալոյում, ասենք, աշխատում է 300 մարդ, ես կամայական թիվ եմ ասում, բայց հստակ թվեր, ի նկատի ունեմ տրամադրության մեջ կառավարության պատասխանն էր դա, 300 աշխատող, իսկ ասենք առինչ մոլում 500 աշխատող, և այդ 300-ը վճարում է շատ ավելի հարկ, կան, ասենք, այդ 500-ը։ Պարզից էլ պարզ է, այստեղ այլ խնդիր կար։ Հավանաբար, այսպես մեր իրականության մեջ ինչպես են տեղի ունենում նման գործարքները։ Լավ, ախպեր ջան, դու սարքում ես առինչ մոլը, մենք քեզ որոշ ժամանակ, այսպես ասած, չենք տեսնում, քանի որ ծախս ես անում։ Այդպես ծախսը արվեց, հիմա թե կառավարությունը խախտեց, իշխանությունները խախտեցին իրենց պայմանավորվածությունը, թե պարզապես ժամկետը լրացավ և այլևս պետք էր հարկային դաշտ մտնեն մնացած պակասները, ովքեր կան, դա արդեն իրենց իմանալիք խնդիրն է, բայց ուղիղ հաշվով մենք հայտի, այսպես ասած, անեկդոտի օրն ընկանք, երբ մեկը ասում է, Տեր հայր, խուրջին նուսին մարդ է գալիս, Տեր հայրն ասում է, մեզ ինչ որդյակս, է ասում է, Տեր հայր, կարծես թե ձեր տուն է գնում, է ասում է, բա քեզ ինչ որդյակս, ուղի խաշվով մեզ հասարակությանը, հանրությանը ոչինչ չկա դրանից, ընդամենը մեր երկրի ուժեղները ամենքը իրենց կողմնակիցներին են խաղացնում, այսպես ասած, փորձելով հերթական ունեցվածքը կամ թիքեն պահել կամ պոկել։ Ամենավատ իրականությունն էլ հենց սա է։ Ես ինքս ժամանակին, երբ ազգային ժողովի ընտրություններ էին, պարզ օրինակով ասացի, ինչու է հանրությունը ավելի շահագրգռվում, երբ ասենք, թե ողջունում են Ծառուկյանի մուտքը քաղաքականություն։ Մի պարզ պատճառով ես հիշեցրի, օրինակներ բերեցի։ Այդ նույն Գյումրիում տասնյակներով ու հարյուրներով մարդիկ դեռ տնակներում են, բայց որևէ պաշտոնյա նրանց մի կտած կորեկ չի գցի և չի գցում, և դա այն դեպքում, երբ այդ պաշտոնյանները հարստացել են և ապրում են այդ մարդկանց հաշվին ինչ-որ մեծ իմաստով։
Իսկ Գագիկ Զարուկյանը, չգիտեմ, տարի մեկ կամ ընտրությունից ընտրություն գալիս է եւ ինչ-որ գումարներ տալիս։ Բնականաբար այդ մարդկանց համար նա դառնում է ընդունելի։ Նույնը տեղի ունեցավ Վանաձորում, երբ Տխրարչա քաղաքապետարանը օրովով հանձնաժողով էր ստեղծում, թե ինչ անի այն 4 ընտանիքին, ում տները վարվեցին։ Գագիկ Զարուկյանը իսկույն փոեր ուղարկեց, բնականաբար այդ ընտանիքի համար ավելի ընդունելի պիտի լիներ այն մարդը, ով գոնե իրենց կեցության տանիքի ծածկի հարցը այդ պահին լուծեց։ Սա իմ ասածը եւ իմ վերլուծությունը ընդհանրապես կանխավճար էր Գագիկ Ծառուկյանին կամ Բարգավաճ Հայաստանին, որպեսզի շարունակությունը մենք տեսնեինք ավելի, այսպես ասած, հանուն ժողովրդի գործնության, բայց ցավոք սրտի այս պահին տեսնում ենք նեղ անձնական կռիվների մի շարք։ Ավելի հեռու գնաց Տիգրան Ուրիխանյանը, երբ ասաց եկեք հարկային տեսչության պետին, ես ձեզ կտանեմ եւ հատիկ ցույց կտամ, թե որտեղ որ օբյեկտներին դուք չեք մոտենում եւ դուք մոտեցեք։ Այստեղ էլ հիշենք Լորեցու մի պատմությունը, որ ասում է լսի այ շաշ, ականջիցդ բռնած սարերը ման կասեմ։ Այս դիմացին ասում է հալասարան տեսին ձեզ շաշ ասում, մտան դու հետս ման չես գալու։ Իբր դուք չգիտեիք թե ովքեր են ի հանկարծ նոր հիշեցիք, պետք է շատ ավելին ասել, միչև ձեր ոտքը տրորելա։ Այս իրականությունը հիաստապության հերթական ալիք բարձրացրեց, եւ եթե ինչ-որ հաղթանակներ էլ կլինեն, դրանք կլինեն Պյուրոսյան։ Մենք ծանր իրականություն ունենք եւ այսպես ասած այս պահին տարին գնում է ավարտին, սկզբունքորեն քաղաքական կյանքում լուրջ ձևափոխումներ չկան ու կարծես թե չեն էլ սպասվում։ Անձնական խնդիրներ են լուծում մեր քաղաքական ուժերը, դե գիտեք իշխանությունն ունի այսքան, Ծառուկյանն էլ այսքան ունի, դե հիմա եթե պետք է ես էլ իմ ոնց կասեմ, այսպես կանեն։ Մնացյալի մասին խոսք չկա, իսկ մնացյալը շատ ավելի գորշ է, շատ հաճախ։ Վերջին ժամանակներից ես դատական, այսպես ասած, որոշումների եւ տեղի ունեցած դատավարությունների կամ ունենալիք ուրեմն խնդիրների ոստիկանության ՍՀՆ-ի հետ կապված, այսպես փորձել եմ հետաքննել, դեռ դրանց մասին կխոսեմ բարձրաձայն են ավելի կոնկրետ, բայց մարդիկ կան, ովքեր կույր են եւ այդ կույր մարդկանց ընդհանրապես բանկի խարդախության պատճառով ընտանիքը փողոց են շպրտում։ Թքած ունեն, դատավորներն էլ ասում են, դե գիտեք, շուտ պիտի դիմեիք եւ քույր ընտանիքը կարող է հայտնվել դրսում։ Մյուս դեպքում ուրեմն 7-8 ամսով կարող են հոգեբուժարանում կամ այսպես ասած գժանոցում տանել ու տեղավորել մի կնոջ, իբր ստուգում են 7-8 ամսով։ Հետո բարձի, որ այդ քինը ուղի հաշվով մեծ վտանգ չի ներկայացնում, բաց թողնեն։ Եթե նորից նույն քաշքշուկը, կամայականությունները հատկապես մարզերում ահավոր են, շատ են, եւ լավ գներ, որ մեր պատգամավորները, մեր քաղաքական ուժերը զբաղվեին հենց դրանով, խոսքը այն ուժերին է վերաբերում, ովքեր ընդդիմադիր են։ Ավելին, ուրեմն լիրիկական զեղումների շարք գնաց, Նիկոլ Փաշինյանն էլ հայտարարեց, որ պետք է դղյակների հետ կապված ինչ-որ հանձնաժողով ստեղծել եւ որպես ուրեմն Հովիկ Աբրահամյանն էլ ընդեղ ներառել որպես նախագահ։ Հովիկ Աբրահամյանը ուղիղ հաշվով ուղղակի չպատասխանեց, բայց հիշեցրեց Սևակից մի տող, թե որտեղ մի պատար չայ ուղղալի, կանգնած է այստեղ, նա երկյու ուղղալի, հեչ զրպարտում է, երբ տեղն է գալիս, եւ այլն, եւ այլն։ Բանաստեղծորեն են սկսել խոսել մեր գործիչները, բնականաբար Հովիկ Աբրահամյանը գիտի, թե ում էր ասում Չաղուղալի պատարի կողքին կանգնելը, բայց դա մեզ քիչ է մխիթարում, քանզի իրականությունը, սնանկությունը շատ է, եւ շատ շատերը փոխարեն թևերը կշտեն եւ փորձեն ժողովրդի, այսպես ասած, ջանից փուշանել, խոսքը կոնկրետ թեկուզ Բարգավաճ Հայաստանի կամ ելքի եւ մյուսների դեպքում է, չեմ ասում իշխանություններին, մենք գիտենք, լավ են, վատ են, դա են, մենք ավելի վատն ենք, որ նրանք կան, բայց մնացյալը դարձյալ սեփական լճակը, սեփական առուն ու գետը հոսելու, լցվելու խնդիր են կարծես թե լուծում, կուզենայի հակառակը տեսնել, բայց առայժմ ընդհանրապես այսպես ասած պոպուլիստական խնդիրներ, որ մեզ ոչինչ չի տալիս եւ չի տալու։ Նաև
շապատ մարանցնացավ դատախազի հայտնի ելույթով մի դատախազի, որ Արցախի հերոսին, Հայաստանի ազգային հերոսին, ես ասեմ Սամվել Բաբայանին, այսպես առաջարկեց, որ դատապարտեր 7 տարվա ազատազրկմամբ։ Ինչ խոսք, Սամվել Բաբայանը վերջին սրբերից չէ, բայց Սամվել Բաբայանը այնքան վաստակ ունի, և կարելի է, եթե ուզում էին նստեցնել, շատ ավելի լուրջ և հիմնավոր գործ կարել, ինչպես իրենք փորձում են անել։ Այս անգամ չստացվեց, բայց պետք էր, և շարունակվում է հաշվեհարդարների այս փուլը։ Հաշվեհարդարները շարունակվում նաև մյուս գործերով, օբյեկտիվ և սուբյեկտիվ, այսպես ասած, գնահատականներ կարող ենք տալ, բայց մեծ հաշվով ոչինչ չի արվում հասարակության, հանրության հավատը վերականգնելու ուղղությամբ։ Ոչինչ չի արվում, որպեսզի մենք վստահ լինենք, որ այս ոստիկանը այս գործը կամ այս քննիչն արեց, և նա ճիշտ է, մենք կասկածում ենք, մենք չենք հավատում, քանզի աչքը տեսածից է վախենում։ Ահա, այսպիսի իրականություն ունենք, սա փոքրիկ ամփոփում էր, ավելի խորի և ավելի հանգամանալից կփորձենք աստիճանաբար ներկայացնել բոլոր այն հարցերը, այն խնդիրները, որ ես ձեզ ասացի, սկսած դատարանական համակարգի բաստողումներից, քննիչների որոշ, քննիչների հարգը, ոչ բոլորին է վերաբերում, պարզապես հանցավոր գործունեությունից, թե ինչպես կարող են փաստաթուղթը փոխել, ներկայացնել հին ու նոր, նույնիսկ մամուլի ասուլիսով կարծում եմ հանդես կգամ այս բոլոր հարցերի շուրջ, կներկայացնեմ փաստաթղթեր, տեսնենք, թե ուր ենք գնում, ուր են տանում մեր իշխանավորները, և արդյոք այդքան զրկված են մի քիչ, գոնե ուրեմն հասարակ մարդկանց կողմը նայելու հնարավորությունից, միթե նրանք վերջնականապես կուրացել են, իսկ ընդդիմությունն էլ ընդամենը իր ունեցածը պահելու, հա, եթե ասենք համարում ենք Ծառուկյանի բարգավաճ Հայաստան ընդդիմություն, միայն պահում է իր ուրեմն ունեցվածքը պահելու խնդիրն է լուծում։ Գուցե այստեղ օրինաչափ է, բայց ինչպես ասում են, բա մնացածը։ Էլ չեմ ասում, վերջի դա նորություն չէ նորմալ մարդկանց համար, բոլորս գիտեինք, բայց այն ու ամենայնիվ ամեն մարդ հոգու խորքում գուցե մտածում էր, թե այն մի անգամ հաղթեցին, բայց իսկույն Արտուր Բաղդասարյանի կուսակիցները հայտնվեցին Վանաձորի ավականու ցուցակներում, մեկը արդեն փոխքաղաքապետի կարգավիճակով, հուշագիրը ստորագրվեց, և բոլորի, այսպես ասած, վազվզոսներն ու հույսերը իջիկ դարձան, սկզբունքորեն հաղթել հնարավոր է ազնիվ մարդկանց համախմբումով, որևէ գործում, կարևոր չի իշխանությանը, թե ռազմաճակատում, թե որևէ տեղ, չկան այդ ազնիվ մարդիկ, բոլոր կասկածելի խմբավորումներն ու կուսակցությունները միշտ միտեղ իրենց գարշապարը պիտի ցույց տան, միշտ միտեղ պիտի բացահայտվեն, և մենք միշտ կանգնելու ենք կոտրած դաշտակի առաջ, քանի դեռ ինքներս թևերներս չենք քշտում մեր խնդիրներին հետամուտ լինելու համար։ Ահա այսքանը, կհանդիպենք հաջորդի ցտեսությամբ։